Վերլուծությունը ցույց է տալիս, որ առաջիկա օրերին Լեռնային Ղարաբաղում այլևս հայտ չի մնա։ Հայտարարությունը հնչեց Հայաստանի Հանրապետության կառավարության նիստի ընթացքում, այդպես էլ եղավ, Արցախում հայ գրեթե չմնաց։ Մեր այսօրվա առաջնային պարտքն է հնարավորինս հոգատար կերպով ընդունել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին ու ապահովել նրանց ամենահրատապ կարիքները։ Մարդիկ բռնագաղթեցին, թողնելով իրենց հարմարավետ տները, իսկ Փաշինյանի պնդումը, թե պետք է նրանց ընդունել և ապահովել մինիմալ պայմաններով, պարզվեց սին խոսքեր էին։ 100 հազարից ավելի քաղաքացուց մոտ 40 հազարն է, որ ունի կեցավայր, ընդ որում ուշադրություն, կեցավայր, ոչ թե տուն, բնակարան կամ հանրակացարան, այլ կեցավայր։ Միաժամանակ մի շարք հայտարարություններով հանդես եկան նաև իշխանական պատգամավորները։ Օրինակ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Վիլեն Գաբրիելյանը Facebook-ի իրեջում գրել է, որ կարիք չկա աջակցություն ցուցաբերել Արցախահայությանը, վստահեցնելով, որ կառավարությունը կլուծի բոլոր խնդիրները։ Միշտ հազարավոր մարդիկ դեռ փնտրում են ժամանակավոր կացարաններ։ Հարգելի ընկերներ, հասկանում եմ, որ երբ ձեզ հետ կապ են հաստատում ու օգնություն խնդրում, դուք չեք կարող գոնե չփորձել օգնել։ Սակայն խնդրում եմ և հորդորում, այս փուլում դադարեցրեք այս համատարած տների հավաքագրումը։ Սյունիքի, Վայոց ձորի և այլ մարզերում մեր բռնի տեղահանված հայրենակիցների համար ժամանակավոր կացարաններ նախատեսված են։ Հայաստանի ամբողջ տարածքով ծրված մեր հայրենակիցները տուն են փնտրում, իսկ Երևանում ոչ միայն կտրուկ աճեցին վարձով բնակարանների և տների գները, այլև հայտնվեցին մարդիկ, որոնք օգտվեցին առիթից։ Դրամաշորթության նպատակով կեղծելով իրենց ինքնությունը մարդիկ օրավարձով ձեռք բերած տները ամսավճարով տվել են արցախցիներին, նախապես վերցրել են կլորիկ գումար ու անհետացել։ Ավելի քան 60 000 քաղաքացի այս պահին չունի պետական աջակցություն, փոխարենն այդ գործին լծված է ամբողջ հայ ազգը Հայաստանում և Սփյուռքում։ Տուն, հագուստ, ծնունդ, աշխատանք օգնում են ինչ կարող են, ցույց տալով, որ արցախցին մենակ չէ իր հայրենիքում։ Սեդամակարյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։